Համակարգչային ծրագրավորողների միջազգային օրը նշվում է յուրաքանչյուր տարվա 256-րդ օրը։ Ի տարբերություն այլ մասնագիտական տոների, որոնք նշվում են պարզապես ընտրված որևէ օր կամ փոխկապակցում որևէ հատկանշական դեպքի հետ, համակարգչի հետ կապված անձինք անգամ տոնն են ընտրել թվերի լեզվով։ Սինոպսիս ընկերության ավագ մենեջեր Ջեֆ Բարենը օրվա ընտրությունը բացատրում է այսպես. 256 թիվը 2-ի 8 աստիճանն է, հետևաբար 256-ը այն ամբողջ թվերի քանակն է, որը կարելի է արտահայտել մի բայթով 8 բիթ։ And a few significant things about the silicon. Իմ կարծիքով մեր օրերում նաև ապագայում ծրագրավորումը շատ մեծ ազդեցություն կարող է ունենալ մարդկանց կյանքի վրա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղեկատվական տեխնոլոգիաները եւ ծրագրավորումը շարունակում են լայն թափով զարգանալ։ Ջեֆը մի քանի օրով է Հայաստանում, ապա վերադառնալու է տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծրագրավորման մայրաքաղաք Կալիֆոռնիայում տեղակայված Սիլիկոնե հովիտը։ Այստեղ են գործում աշխարհի խոշորագույն բազմաթիվ տեխնոլոգիական ընկերություններ, որոնք մեծապես նպաստում են տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը։ Այն արդեն ունի մրցակիցներ աշխարհի տարբեր անկյուններում, սակայն շարունակում է պահպանել այդ բոլորի համար հատուկ հանգույցի դերը։ Սիլիկոնե հովիտը, որտեղ առաջ ծառեր էին աճում, շատ կարևոր նշանակություն ունի էլեկտրոնիկայի ձևավորման, IT համակարգերի նախագծման եւ ստեղծման մեջ։ Այս հսկա տեխնոլոգիական քաղաքն առանձնահատուկ է նրանով, որ այստեղ աշխատում են մեծ թվով պրոֆեսիոնալ ինժեներներ եւ ծրագրավորողներ։ Այստեղ են կենտրոնացված նաեւ մեծ թվով IT կազմակերպություններ։ Առաջիկայում Հայաստանը պաշտոնապես պատրաստվում է ներկայացված լինել այդ հովտում, իսկ մինչդա մեր ծրագրավորողները շարունակում են աշխատել, պաշտոնապես չնշելով իրենց տոնը։ Նրանք սահմանափակվում են միայն միկրոէլեկտրոնիկայի Հայաստանյան Օլիմպիադաներին մասնակցելով, որեր անց կմեկնարկի թվով 7-րդ Օլիմպիադան։ Այն արդեն ունի միջազգային տարողություն եւ մեկ այլ հովտում Արարատյան դաշտավայրում հավաքելու է աշխարհի տարբեր անկյուններից մասնագետների եւ ծրագրավորող ուսանողների։ Ալփինե Գրիգորյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։